Սիրելի հայրենակիցներ, այո, առողջապահության ոլորտը հանրային կյանքի իմաստով շատ կարևոր է եւ այստեղ նաեւ լուծումները վերաբերում են մեզանից յուրաքանչյուրին, ուղղակի կամ անուղղակի կերպով։ Այն ինչ որ առաջարկվում է, իհարկե ներկայացման տեսանկյունից բնականաբար շատ կարևոր է առողջապահության համընդհանուր ապահովագրություն, առաջնային փորձ եւ այլ եւ այլն։ Բայց այստեղ գործնական բազմաթիվ հարցեր կան եւ ես կարծում եմ այս քննարկումները այս ընթացքում այդ բոլոր հարցերի պատասխանները չտվեցին։ Ես օրինակ բազմաթիվ գործող բժիշկների եւ նաեւ առողջապահական հիմնարկների որոշակի պատասխանատուների հետ ունեցել եմ առիթ խոսելու։ Օրինակ, պարզ հարց. արդյոք մեր այսօրվա գործող առողջապահական համակարգը որպես ինստիտուտ պատրաստ է այն փոփոխություններին, որ դուք մի քանի օրից բերում եք։ Օրինակ, շատ կարևոր հարց է համաչափ զարգացման տեսանկյունից։ Այստեղ մասնագետներն ասում են, որ համակենտրոնացման մեծ այսպես խթան է լինելու եւ մարզային առողջապահական հիմնարկները, որոնք այսօր այս գործող պարագայում ունեն որոշակի ծանրաբեռնվածություն, էապես ծանրաբեռնվածության թուլացում են ունենալու ի հաշիվ Երևան քաղաքի եւ խոշոր քաղաքների հիմնարկների բեռի ավելացման։ Մյուս կարևոր հարցը սոցիալական երաշխիքներին է օրինակ վերաբերում։ Ես ազնվությամբ չեմ կարողանում ձեր փաթեթից հասկանալ քաղծառայողները եւ սոցիալական փաթեթից օգտվող այսօրվա տասնյակ հազարավոր մեր հայրենակիցները, այն 72 հազար դրամը, որ բացի սոցիալական առողջապահական փաթեթից ունեն այլ նպատակներով ծախսելու հնարավորություն, դա երաշխիք է այդ ծառայողների համար, դա մնալու է, թե դա էլ եք ուղղելու այդ միջոցներին։ Եվ վերջապես նաև ավարտում եմ։ Լավ։